Առցանց առավոտի ուղիղ եթերում դեմ առ դեմն է, բարև ձեզ։ Վերջին օրերին համայն հայության ուշադրությունը սևեռված է Սիրիայի վրա, որտեղ ընթացող ռազմաքաղաքական գործողությունների արդյունքում կարող է վտանգվել Սիրիայում բնակվող շուրջ 100,000-անոց հայ համայնքը։ Հատկապես, որ վերջին օրերին ռազմական հիմնական գործողությունները տեղափոխվել են Հալեբ, որտեղ էլ մեծավ մասամբ բնակվում են մեր հայրենակիցները շուրջ 65,000 հայեր։ Այս իրավիճակում նրանց միակ ապավենը եւ հույսը մնում է հայրենիքը։ Ինչ են անում Հայաստանի իշխանությունները աջակցելու համար Սիրիայում բնակվող մեր հայրենակիցներին եւ Սիրիայի հայությանը աջակցության հարցում կառավարության հասցեին հնչող քննադատությունը որքանով է հիմնավոր։ Այս հարցերը այսօր քննարկելու ենք դեմ առ դեմի տաղավարում Սփյուռքի նախարարության աշխատակազմի ղեկավար Սիրիահայերի հարցերով ձևավորված հանձնաժողովի նախագահ պարոն Ֆիրդուս Զաքարյանի եւ հրապարակախոս հայրենադարձության եւ Սիրիայի հայության աջակցության նախաձեռնող խմբի անդամ Տիկին Կարինե Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնեմ, որ ինչպես միշտ մեր հյուրերին կարող եք ձեզ ուզող հարցերը ուղղել Facebook-ի, Skype-ի եւ Twitter-ի միջոցով։ Պարոն Զաքարյան, նախորդին Սփյուռքի նախարարը նշեց, որ սիրիահայերը առայժմ ցանկություն չունեն Հայաստանում մշտապես հաստատվելու։ Մինչ այդ դուք ասել էիք, որ չունեք հստակ թվեր, թե այս ընթացքում որքան սիրիահայեր են ժամանել Հայաստան։ Նաև նշել էիք, որ այս օրերին Սփյուռքի նախարարություն են այցելել շուրջ 120 սիրիահայեր։ Կխնդրեի ասեք, ինչի հիման վրա է արվում այս հայտարարությունը, որ սիրիահայերը ցանկություն չունեն Հայաստանում մշտապես բնակվելու, եթե դուք չունեք հստակ տվյալներ, թե որքան են նրանք ժամանել եւ զրուցել եք ընդամենը 120 հոգու հետ։ Խնդիրը նրանում է, որ սիրիահայերը, ովքեր այս պահին գտնվում են Հայաստանում, նրանց մեծագույն մասը Հայաստան է այցելել 1-2 նպատակով։ Ինչպես գիտեք, 2012 թվականին Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու համար ավելի շատ թվով սիրիահայեր են դիմել, քան նախորդ տարիներին։ Մոտավորապես 2500։ Այս թիվը մեզ հայտնի է։ Եվ նրանց մեծ մասը այսօր Հայաստան են եկել, որպեսզի ստանան իրենց անձնագրերը։ Սովորաբար այդ գործընթացը տևում է մոտավորապես 6 ամիս, եւ այս ամռան նրանք մոտավորապես 1200 մարդ գտնվում են այստեղ իրենց անձնագրերը ստանալու։ Այսինքն շատ ստույգ է, որ նրանք վերադառնալու են Սիրիա։ Մյուս խումբը, որը այստեղ Հայաստանում է գտնվում, նրանք եկել են ժամանցի նպատակով եւ չեն էլ թաքցնում, որ մի քանի շաբաթ հետո համենայն դեպս մինչեւ սեպտեմբեր նրանք նորից վերադառնալու են Սիրիա։ Եվ կա իհարկե մի փոքրիկ խումբ, սա շատ քիչ է այդ ընդհանուր ծավալի մեջ, որոնք եկել են Հայաստան եւ անկախ Սիրիայում հետագա իրադարձություններից նրանք կմնան Հայաստանում, չեն վերադառնա։ Նրանք շատ քիչ են։ Հիմա ինչի վրա է հիմնված մեր կարծիքը։ Նրանք, ովքեր կարիք ունեն խորհրդատվության, իրենք հետաքրքրվում են եւ շատերը գալիս են Սփյուռքի նախարարություն, մոտավորապես երբ նախորդ անգամ մեր մեջ խոսակցություն եղել, ես ասացի, որ մոտավորապես 120 մարդ է այցելել Սփյուռքի նախարարություն։ Այսօր մի փոքր դա ավելացել է եւ պիտի ասեմ, որ մեր ուսումնասիրությունները հիմնված են ոչ միայն Սփյուռքի նախարարություն այցելող սիրիահայերի հետ զրույցներից, այդ զրույցների արդյունքում, այլև մենք վերջին ամիս ու կեսում եղել ենք նաև Զվարթնոց օդակայանում մեր աշխատողները եւ ամեն չվերթից, երբ որ իջնում են սիրիահայերը, մեր աշխատողները մոտենում են, նրանց տալիս են համապատասխան թերթոն, որի վրա գրված են մեր կոնտակտային տվյալները եւ նրանց մենք առաջարկում ենք հանդիպել Սփյուռքի նախարարություն եւ ինչ խնդիրներ որ ունեն, իրենք այնտեղ բարձրացնել։ Միաժամանակ կատարվել է փոքրիկ հետազոտություն, նաև հարցնում են իրենց ինչքան ժամանակով եք եկել Հայաստան։ Պատկերացրեք, որ 130 տեղանոց օդանավից իջնում են մարդիկ եւ այդ ամբողջ թվականակից ընդամենը 2 կամ 3 ընտանիք, որ հաստատապես ասում են, որ մենք եկել ենք եւ այլևս չենք գնալու։ Մնացյալը միանշանակ նշում է, որ եկել ենք հանգստի նպատակով, եկել ենք անձնագրեր ստանալու կամ տեսնենք ինչպես կլինի եւ չեն էլ թաքցնում, տեսնենք նաեւ կոնֆլիկտը ինչքան ժամանակ տևի։ Այնուամենայնիվ այդ պնդումը, որ չեն ուզում վերադառնալ, միգուցե կարող է փոխվել կապված Սիրիայում իրադարձությունների զարգացումից։ Կարող է այդ պնդումը փոխվել կապված հետագա զարգացումներից։ Հետևաբար ձեր ծրագրերը եւ հետևաբար մեր ծրագրերը բխում են իրավիճակից։ Սփյուռքի նախարարությունը եւ ոչ միայն Սփյուռքի նախարարությունը, այլև Հայաստանի Հանրապետության բոլոր գերատեսչությունները անցնող ամիսներին իրենց կատարած քայլերը ամբողջովին բխել են իրավիճակի տրամաբանությունից։
Շատ լավ, եւս մեկ հարց, ես որքանով տեղյակ եմ, նույն Սփյուռքի նախարարությունում դեռևս ամիսներ առաջ ստեղծվել էր հանձնախումբ, որը ուսումնասիրել էր սիրիահայերի հնարավոր, ներգաղթի դեպքում խնդիրները, թիրախավորել էր, թե որ գերատեսչությունները ինչ գործառույթներ պետք է իրականացնեն։ Այս դեպքում, եթե նախորդ պլանավորվել էր, ծրագրավորվել էր, ըստ ձեզ ո՞րն էր պատճառը, որ վերջին օրերին ձեր կատարած աշխատանքից լուրջ դժգոհություն եղավ, մասնավորապես սիրիահայերին Հայաստանում ուրեմն ցուցաբերվող վերաբերմունքի եւ հենց տեղափոխման process-ի հետ կապված։ Ասեմ, որ ի սկզբանե Սփյուռքի նախարարությունը որդեգրել է մի դիրքորոշում, որը կարող ենք բնորոշել 2-3 բառով՝ հավասարակշռվածության, զգոնության եւ զսպվածության դիրքորոշում, դա պատահական չէր։ Մենք ուղիղ 1 տարի առաջ, ինչպես մյուս համայնքները, իսկ գիտեք այսօր 100 երկրներում աշխարհի կան հայկական համայնքներ, եւ մենք արդեն 1-1.5 տարի առաջ արաբական աշխարհի իրավիճակը ուսումնասիրելով կամ իմանալով այդ մասին, մենք կատարեցինք մի փոքրիկ հետազոտություն, այդ գիրքը հիմա ինձ մոտ է, մենք սա 2011 թվականին այս աշխատանքը կատարվել է, մենք պատվիրել ենք այսպիսի հետազոտություն, որը կոչվում է Սիրիայի հայ համայնքը արդի հիմնախնդիրներ։ Այսինքն մենք մոտավորապես կռահում ենք, թե ինչպիսի զարգացումներ կարող են լինել արաբական աշխարհի մեկ այլ հատվածում, որտեղ ապրում են մեր հայրենակիցները։ Այսինքն մենք գիտեինք մոտավորապես կարող են ծագել խնդիրներ, որոնց մենք պետք է պատրաստ լինենք, բայց այդ մասին մենք չենք կարող բարձրաձայնել մի շարք պատճառներով։ Եվ բայց ըստ ձեզ դուք արդեն պատրաստ էիք այդ խնդիրներին, եւ եթե պատրաստ էիք, ինչու եղան այս ընթացքում այսպիսի դժգոհություններ։ Դժգոհություններ եղել են, կարող են ելի լինել, դրանք բազմաթիվ օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներ ունեն։ Շատ լավ, դժգոհությունների եւ քննադատության պահով արդեն Տիկին Հակոբյանին թույլ տանք արձագանքելու։ Տիկին Հակոբյան, դուք հնչեցրել եք բավականին համակարգված քննադատություն եւ առաջարկությունների ուրեմն փաթեթով էիք հանդես եկել, առաջարկելով, որ կառավարությունը ստեղծի միջգերատեսչական հանձնաժողով, համահայկական, ուրեմն հիմնադրամի միջոցով հանգանակություն լինի եւ նաեւ Արմավիայի հետ կապված տեղափոխման հարցերը լուծվեն։ Կխնդրեմ այդ մասին։ Ես նախ կուզեի անդրադառնալ սիրիահայերի այն հոգեբանական վիճակին, որ իրենք օթակայան ժամանելիս անմիջապես չեն ասում, որ պիտի մնան, դա այնքան բնական է։ Եվ երբ մենք խոսում ենք սիրիահայերին աջակցություն ցույց տալու մասին Հայաստանի կողմից, խոսքն այն մասին չէ, որ իրենք պիտի անպայման նրանց հիմա տեղահանեն եւ բերենք Հայաստան, որովհետեւ ինքը դա շատ բարդ մի process է, այնտեղ իրենք ունեն իրենց աշխատանքը, տուն, միջավայր։ Խնդիրն այն է, որ Հայաստանը ունենա հայրենադարձության քաղաքականություն, բայց սիրիահայերի հետ կապված այս ժամանակահատվածում մենք պետք է ժամանակավոր աջակցության ծրագիր ունենանք, դա է խնդիրը։ Եվ երբ ասում են, որ սիրիահայերը չեն ուզում գալ, ինձ համար տարօրինակ է, որովհետև մենք ունենք տեղեկություն, որ Արմավիայի տոմսերը մինչև սեպտեմբեր Սիրիայից Հայաստան արդեն սպառված են, Հայաստանից Սիրիա գնացող չկա, եւ կա մեծ պահանջ Սիրիա Հայաստան չվերթի եւ դա էր պատճառը, որ մենք մեր պահանջի երրորդ կետը հենց դա էր, որ Արմավիա ավիաընկերությունը պետք է տոմսերի արժեքը իջեցնի մինչեւ ինքնարժեքի, որովհետեւ անբարոյական է նման իրավիճակում շահույթ հետապնդել, թեկուզ դա լինի բիզնեսի ոլորտ, այստեղ բարոյական կողմը կա, ամեն ինչ չէ, որ շահույթով պետք է չափվի, եւ չվերթները լինեն այնքան, որքան որ անհրաժեշտությունը կա։ Մենք դեռ չենք մեր այդ պահանջի բավարարումը ստացել, որովհետև ընդամենը մեկ շաբաթվա մեջ մեկ չվերթ են ավելացրել, տոմսը բավական թանկ է դարձյալ եւ որևէ ներգործություն, հասարակական ճնշում, այդ բարոյականը, ինչ որ ես ասում եմ, դա բոլորովին չի ասում, ընդամենը 70,000 դրամ, եթե չեմ սխալվում, տոմսի արժեքը իջել է եւ դարձյալ շատ թանկ է։ Այսօր նրանց անվտանգության խնդիրն է, ոչ թե անպատճառ Հայաստանում բնակություն հաստատելու խնդիրը։ Թող 1 ամսով, 2 ամսով Հայաստանը իր դռները բացի եւ ստեղծի պայմաններ, թող գան այստեղ հանգստանալու, հետազոտելու աշխատանք հնարավոր է, գտնել թե հնարավոր չի։
գործնականորեն իհարկե հնարավորություն չկա, որովհետև Արմավիայի չվերթները Սիրիայից Հայաստան բավարար չէ, տոմսերը մինչև սեպտեմբեր սպառված են, այս լրացուցիչ չվերթները չգիտեմ որքանով կլուծի խնդիրը, բայց մենք ավելի այսպես սուր ենք դնում հարցը, չվերթները պետք է լինեն այնքան, որքան պահանջարկ կա սիրիահայության կողմից, ես որքան գիտեմ, դա միջկառավարական պայմանագրով է այդ չվերթների հարցը նաև լուծվում, չէ՞, կարծում որ դա միայն Հայաստանի կամքով չի կարող լինել այդքան չվերթներ։ Ես մինչև այսօր այդպիսի խնդիր չեմ լսել Արմավիայի կողմից։ Իրենք ասել են, որ մենք կարող ենք բացել չվերթներ, պետք է պետության աջակցությունը։ Ես գտնում եմ, որ պետության աջակցությունը, այո, պետության աջակցություն թող լինի, բայց Արմավիան էլ ունի բարոյական պարտականություն, որպես հայկական ավիաընկերություն մասնակից լինել եւ այս ազգային համերաշխության գործընթացի մեջ իր ներդրումը անել։ Շատ կարևոր է, որ մենք կարողանանք այդպիսի հասարակություն ստեղծել, որտեղ չառաջնորդվեն միայն շահույթով եւ զգան, որ այսպիսի խնդիր է եւ մենք մեր մասնակցությունը պիտի բերենք։ Եվ այստեղ նաեւ այո, Արմավյան պիտի հասկանա, որ իր վարկանիշի հարցն է, իր հեղինակության հարցն է եւ նա պիտի այդ քայլը անի։ Ամենից Թուրքի նախարարությունը փաստորեն դիմեց Արմավիային մասնավոր հատվածին եւ դրա արդյունքում որոշակի իջեցում արեց, դա բոլորովին բավարար չէ։ Ինչ վերաբերում է միջկառավարական հանձնաժողովին, մենք պահանջում էինք հատկապես միջկառավարական նախարարի ղեկավարությամբ, այսինքն ավելի բարձր ստատուս էինք ուզում այդ հանձնաժողովը ունենար, որ պեսի նրա լիազորությունները ավելի մեծ լինեին։ Հիմա մեզ հրավիրել էին, մենք գնացել էինք Սփյուռքի նախարարություն, որպեսզի որտեղ այն նամակը, որ ուղարկել էին կառավարություն վարչապետին, փոխանցել էր Սփյուռքի նախարարություն, նորմալ է, որտեղ այսօր Սփյուռքի նախարարությունն է համակարգող, այո, բայց տրված չեն այդ լիազորությունները եւ իմ տպավորությամբ մի փոքր այդ լիազորությունները տալու հարցում ձևական բնույթ կա, որովհետեւ իրականում մենք գիտենք, որ Սփյուռքի նախարարությունը այսօր չունի այդ ռեսուրսը եւ այդ լիազորությունները այդ հարցերը լուծելու համար։ Դուք ձեր լիազորությունները ձևական են եւ ունեք պակաս լիազորությունների։ Այլ բավարար չեն։ Ես կարծում եմ, որ Տիգին Կարինեն այստեղ որ ասում է բավարար չեն, նկատի ունի այն ամբողջ ծավալը սիրիայության հետ կապված խնդիրներում, որը կարող է, այսպես տեսականորեն կարող է առաջանալ, բայց այս պահի դրությամբ, հենց այս պահի դրությամբ մեզ տրված լիազորությունները բավարար են եւ նախարարությունը ինքը այսօր համակարգելով ընդհանուր խնդիրները, այս պահի դրությամբ մեր ռեսուրսները բավարար են այդ խնդիրները պատշաճորեն լուծելու համար։ Պարոն Զաքարյան, դուք ունեք Սիրիայում ձեր աշխատակիցները, որոնք տեղում հետևում են իրավիճակին կամ այցելություններ կարվում են ոչ նախարարի մակարդակով, որտեղ Տիկին Հակոբյանը պատճառաբանեց, թե ինչու ցանկալի չէր կարող դիտվել, դա կարող էր դիտվել քաղաքական այցելություն։ Ունեք ձեր աշխատակիցները Սիրիայում։ Այսպես ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը Սիրիայում ունի դեսպանատուն եւ հյուպատոսություն Ալեպում, Սփյուռքի նախարարությունը մենք չունենք այլ կառույցներ։ Չէ, հիմա իրավիճակային գնում գալիս է այս պայմանությամբ նախարարը ունի հասարակական կարգով աշխատող մի խորհրդական, որ ամեն օր մի քանի անգամ նախարարի հետ կապի մեջ է եւ ստանում ենք այնտեղից օբյեկտիվ տեղեկություն։ Սիրիայում գտնվող խորհրդական։ Այո, Սիրիայում գտնվող խորհրդական կա եւ ոչ միայն խորհրդական է, այլ նախարարը ամեն օր հեռախոսազրույց է ունենում տեղի ազգային իշխանությունների հետ։ Ինչպես գիտեք, համայնքը ունի այդպիսի իշխանություն եւ մենք ճիշտ ինֆորմացիա ենք ստանում այնտեղի տրամադրությունների վրա վերաբերյալ։ Ընդհանրապես խնդիրը կարելի է նեղ շրջանակի մեջ քննարկել եւ կարելի է լայն հայրենադարձության Այդ պատճառով մեր նախաձեռնող խումբը Սիրիահայերի հետ կապված ես կուզենայի 1-2 հարցեր ստանայինք պատասխան, եթե թույլ կտաք։ Դուք ասել եք, որ եթե նման վտանգ գոյանա, այն ժամանակ գործողություններն ու ծրագրերն էլ այլ կլինի։ Այսինքն, եթե հանկարծ Սիրիայում իրավիճակը էլ ավելի սրվի, այդ դեպքում կլինեն այլ։ Մինչ այդ ասեք կարիք չկա օդանավերով մարդկանց տեղափոխելու։ Ես կարծում եմ այդ եթեն արդեն եթեով խոսել չի կարելի, որովհետև այս վերջին մանավանդ իրադարձությունը Քոֆի Անանի հրաժարականը բանագնացի պաշտոնից նշանակում է, որ հենց հիմա ամենասրված ժամանակահատվածն է։ Իմ կարծիքով, իմ տպավորությամբ շատ երկար չի տևելու, բայց հիմա է ամենավտանգավոր ժամանակահատվածը։ Կարող ենք ուշացած
Այո, մենք կարող ենք ուշացնել։ Հիմա ամենավտանգավոր ժամանակահատվածն է։ Ինչ լինելու է այս ընթացքում, այս 1 ամսվա ընթացքում։ Այսինքն Տիկին Հակոբյան, դուք ձեր ունեցած ինֆորմացիայով պնդում եք, որ կա սիրիահայերի մի մեծ բազմություն, որը ցանկանում է գալ Հայաստան, բայց այսօր չունի այդ հնարավորությունը։ Այո, անվտանգության խնդիրն է։ Գիտեք, շատ ինքը բարդ խնդիր է։ Ես ընդունում եմ, այնտեղ հարևաններ են, կողքը արաբ, ինքը չի ուզում այսպես լքած լինի, բայց կարող են իրեն գալ Հայաստան, ինչպես միշտ գալիս են արձակուրդի, թող հիմա գան, երեխաներին հանեն Սիրիայից, մենք էլ հանգիստ լինենք մեր հայրենակիցների համար։ Բայց Թուրքի նախարարությունն էլ ասում է, հարցրել եք սիրիահայերին, արդյոք իրենք ուզում են գալ։ Հարցրել եք, այն որ մինչև սեպտեմբեր տոմսերը բոլորը սպառված են, դա նշանակում է պահանջը կա, բայց բավարարելն է դժվար։ Կարելի է հակադարձել, Կարենն ասում է, այդ թող հիմա գան եւ այլն եւ այլն։ Եվ ասում ենք թող հիմա գան, չէ՞։ Դա նշանակում է, որ մենք հիմա փորձում ենք որոշումներ կայացնել այն մարդկանց փոխարեն, ովքեր ապրում են Ոչ թե որոշումներ կայացնել, այլ հնարավորություն ստեղծել, նպաստավոր պայմաններ ստեղծել, նրանց տալ այդ հնարավորությունը։ Մենք չենք կարող նրանց փոխարեն ոչինչ որոշել։ Մենք չենք կարող որևէ ազդեցություն ունենալ Սիրիայի քաղաքական իրադարձությունների վրա։ Միակ բանը, որ մենք կարող ենք, դա այսօր պայմաններ ստեղծել սիրիահայության անվտանգության համար, որի պարտականությունը Հայաստանի պետական իշխանությունները եւ հայ հասարակությունը ունի։ Ես մի փոքրիկ ուզում եմ ինֆորմացիա տալ Սիրիայի հայ համայնքի վերաբերյալ, որը կարող է շատ այսպես լույս սփռել իրավիճակի վրա։ Ուրեմն ասացի 100 երկրներում ունենք հայկական համայնքներ եւ Սիրիահայ համայնքը տարբերվում է մնացած բոլոր համայնքներից, չի ասենք ֆրանսիական եւ այլն, որ ունի մի առանձնահատկություն, ասեմ 1-2 առանձնահատկություն, դրանցից մեկը այն է, որ սիրիահայությունը Սիրիան համարում է ոչ թե իր ծննդավայրը սոսկ, այլ համարում է իրեն հայրենիք, առաջինը, եւ երկրորդը Սիրիահայ համայնքը ունի իր իշխանությունը, որը սիրիական պետության սահմանադրությամբ ամրագրված է, այսինքն այդ իշխանությունը, որը այսօր ղեկավարում է Սիրիայի համայնքին, դա մեր եկեղեցին է, հայ առաքելական եկեղեցին, եւ նա ներկայացնում է Սիրիայի համայնքին պետության առջև եւ պետության ներկայացուցիչն է հայ համայնքի առջև։ Այսինքն համայնքը այս պահին ղեկավարվում է եւ մենք նրանց համարում ենք հայ համայնքի ազգային իշխանություններ եւ նրանք այսօր տիրապետում են իրավիճակին։ Եթե Սիրիայի համայնքը ցանկություն ունի տեղափոխվելու եւ այլն, ազգային իշխանության միջոցով դա կարող է բարձրաձայնել եւ արտահայտել։ Դուք ձեր կողմից կարող եք ասել, որ եթե վաղը լինի ասել համայնքը տեղափոխվի, համայնքը տեղափոխվել չի կարող։ Ընդհանրապես ես չեմ կիսում այդ կարծիքը, որ պետք է պահել Սիրիայի համայնքը։ Մենք ոչինչ անել չենք կարող պահելու հետ կապված։ Նախ մենք պիտի հասկանանք մի բան, որ համայնք պահել տեսականորեն հնարավոր չի, համայնքի կյանքը կարելի է երկարաձգել ընդամենը, համայնքը դա հայրենիք չէ, որքան էլ իրենք ասեն սա մեր հայրենիքն է, որովհետև հայրենիքը ուղղակիորեն կապվում է հողի հետ, հողից է ստանում իր էներգիան, իր սնունդը եւ իր հարատևությունը, եւ դա է, որ պետք է պահել, համայնքը Կարելի ընդամենը երկարաձգել։ Մենք պիտի հասկանանք ինչ ասել է Սփյուռքը։ Սփյուռքը միշտ եղել է եւ ցավոք սրտի միշտ կլինի։ Մենք պիտի Սփյուռքի ներուժը պոտենցիալը օգտագործենք, բայց պիտի մենք հասկանանք, որ այդ ամենը Հայաստանի համար է եւ Հայաստանի անկախ պետականությունը մինչեւ այսօր չգիտակցեց, որ ինքը պիտի լինի Հայաստանը պիտի դառնա ազգակենտրոն պետություն։ Նա պիտի կարողանա իսկապես Ես ամոթից գետինն եմ մտնում, երբ մեր պետական իշխանությունների կողմից լսում եմ, ասում են, որ չեն ուզում գալ հայրենիք։ Այսինքն հայրենիքը այսօր ինչպիսին է, որ չեն ուզում գալ, անգամ պատերազմական, անգամ Հալեպից հետամնաց, եկեք ընդունենք Սիրիան վերջին հաշվով հետամնաց երկիր է, անգամ այդ հետամնաց երկրի ռումբերի տակից մարդիկ չեն ուզում գալ հայրենիք, դա նորմալ է, ինչ երկիր ենք ուրեմն մենք Ամենա այսպես հստակ գնահատականն է դա մեր երկրի։ Ինքան է դա մեդալի մի ուրիշ կողմ է։ Խոսքը շատ կոնկրետ է։ Խոսքը գնում է այն մասին, սիրիահայերը մենք ասացինք, որ պաշտոնական տվյալներ կան, մոտավորապես 100,000, այլ տվյալներով 50-ից 60, 70,000 եւ այլն։ Հիմա դուք մի քանի անգամ ասում եք, որ մինչեւ օգոստոսի վերջ բոլոր տոմսերը վաճառված են։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Արմավյան անում է 1 ռեյս շաբաթական, այսինքն ամիսունի 4-5 շաբաթ, եւ սիրիական ուրեմն ավիաուղիները մեկական, այսինքն խոսքը գնում է ընդամենը 10
չվերթի մասին եւ ամեն անգամ գալիս են ենթադրենք 130 մարդ։ Այդ ամբողջը եթե մենք անում ենք 1 ամսի կամ 2 ամիսների կտրվածքով, անում են մոտավորապես 2-3000 մարդ։ Այսինքն սրանից Հիմա այս իրավիճակում տարբեր ճանապարհներով են գալիս։ Ես չավարտեցի։ Այսինքն, եթե մենք մտածում ենք, որ 100,000-անոց համայնքից այսօր կարող են գալ Հայաստան մոտավորապես 3-4 անգամ 5000 մարդ, եւ մենք շփոթենք դա մասսայական գաղթի հետ, դա իմ կարծիքով ճիշտ չի։ Ես նորից եմ կրկնում, նրանց մեծ մասը ովքեր Հայաստանում են եկել են անձնագրեր ստանալու եւ նրանք վերադառնալու են նորից Սիրիա։ Չկա մասսայական գաղթի ցանկություն, չկա խոճապի տրամադրություն։ Պետք է չի որ լինի խոճապի տրամադրություն, պետք է չի լինի մասսայական գաղթի տրամադրվածություն։ Բայց դեպքում պետք է բավարարել նրանց պահանջները, ովքեր ուզում են այս ընթացքում գալ եւ իրենց համար դժվար է գալը։ Պետք է լինեն անգամ եթե պետք է անվճար չարտերային թռիչքներ եւ պետք է իրենք իմանան որ գալիս են այստեղ Հայաստանի իշխանությունները իրենց այս ընթացքում նպաստավոր պայմաններ են ստեղծում։ Այսօր լինում են, չէ՞, այդպիսի կարծիքներ, շուտ ինքնաթիռները իջացրեք, այնտեղից հանեք եւ այլն։ Ես նորից եմ կրկնում, եթե չկա այդ մասսայական այդ նշանը, որ իրենք ցանկություն են դրապետում, եթե տոմսերը սպառված են, ուրեմն կա։ Տոմսերը կարող են սպառված լինել մինչեւ հունվար, բայց ոսկե գնում օգոստոսի եւ այդպես թանկ գներով են սպառված։ Այսինքն խոսքը գնում է ոչ թե համոզելու, որ նրան գանալ, հնարավորությունը միշտ բաց պահելու։ Հիմա այսպեսի հարց, պարոն Զաքարյան, նայելով այս Սիրիայի շուրջ, հա, սեղմվող միջազգային ուրեմն ճնշման օղակին եւ կարծես փակուղային է վիճակը, հա, կողմերից ոչ մեկ, որևէ լավ բան այս պահի դրությամբ դժվար է կանխատեսել։ Հիմա եթե Աստված չանի, ենթադրենք կարճ առաջիկայում ստեղծվի այդպիսի իրավիճակ, որ ձեր ասած այ պետք լինի, որ օդանավերով տեղափոխվեն եւ այլն, այ դուք այս ֆորս մաժորին պատրաստ եք այսօր։ Հայաստանի իշխանությունները պատրաստ են, արվել են բոլոր միջոցառումները դրա համար։ Ուրեմն ես ձեզ ասեմ հաստատապես մի բան, որ Աստված չտա այդպիսի բան լինի եւ իմ համոզմամբ չի լինելու նման բան, սիրահայությունը չի լքելու Սիրիան, բայց եթե լինի։ Եթե անգամ դա լինի, ուրեմն նրանց մեծ մասը Հայաստան չի գալու։ Նրանց կգամ շատ փոքրիկ մասը Հայաստան, կգնան հարևան երկիր, Լիբանան եւ այլն, բայց նորից եմ գրում, այդպիսի բան չի լինելու։ Մարդը իր հայրենիքը չի թողնում ու հեռանում, անգամ մենք արդեն ընդունել ենք, որ Հայաստանը հայրենիք չէ իրենց համար, հա։ Բնականաբար հայրենիք է, բայց եթե դուք այսօր գնաք Սիրիային ասեք, ինչու չես գալիս, նա ասում է, այստեղ իմ պապերը ապրել են հարյուրավոր տարիներ։ Միայն եղեռնից հետո այն խելյակները, ովքեր հայտնվեցին Սիրիայում 1924 թվականին, որպեսզի իրենց երեխաներին էլ դպրոցներում դաստիարակեն, որ գիտեք, ձեր հայրենիքը դա Հայաստանն է, այսօր թեկուզ շատ փոքր Հայաստանի Հանրապետությունն է։ Սիրիան կարող է լինի ձեր ծննդավայրը, կարող է լինի ձեր ժամանակավոր բնակության վայրը, բայց ձեր հայրենիքը Հայաստանն է։ Ես որքան գիտեմ, Սփյուռքի դպրոցներում այդպես դաստիարակում են։ Տիկին Կարինե, ուրեմն ես այս բառը օգտագործում Սիրիայի նկատմամբ միայն։ Ես դա չեմ կարող ասել հարավաֆրիկյան կամ հարավասիական երկրների։ Խոսում ենք Սիրիայի մասին։ Սիրիայում կոնկրետ այդպիսի հոգեբանություն է։ Այդտեղ 1924 թվականին եղեռնից ուրեմն մազապուրտ եղած հայերին տրվեցին համապատասխան քաղաքացիական իրավունքներ, դարձան Սիրիայի Հանրապետության։ Լիարժեք ինտեգրվեցին, հայտնի է դա, պարոն Զաքարյան, բայց այնուամենայնիվ հարցին ճիշտն ասած ես իմ հարցի չստացա պատասխանը։ Հա, մտածենք, որ նրանց մեծ մասը չի գա Հայաստան, ինչը լավ չէ։ Մտածենք, որ չի լինի, բայց ամեն դեպքում մենք պարտավոր ենք պատրաստ լինելու վատթար սցենարին։ Պատրաստ ենք մենք այսօր։ Ուրեմն ձեզ ասեմ հետեւյալը, ես կառաջարկեի նախ այսօրվա նաև մեր հարցազրույցի ժամանակ գնահատականներ չտանք սիրիական իրադարձություններին ինչպիսին կլինի եւ այլն, մենք շատ մեծ բանով կվնասենք նաև սիրիական համայնք, բայց հիմա անում եմ հայտարարություն, կարող եք այս հարցում վստահ լինել, այն երկիրը, որը տարիներ առաջ ընդամենը վերջին 30 տարում մենք երկու անգամ այդպիսի մեծ, ուրեմն թոուբոյի մեջ ենք մտել։ Առաջինը, որ երկրաշարժներ եւ ամբողջ մի հատված տեղափոխվեց հանրապետության մյուս հատվածներում եւ ներքին միգրացիա եղավ գործընթաց եւ կարողացանք այդ ընտանիքներին տեղավորել եւ այլն եւ ժամանակը սայթ մյուսը որ մոտավորապես 300,000 Ադրբեջանից եկած հայեր եթե այս երկիրը ունենալով փոքրիկ ռեսուրսներ ընդ որում երբ որ արդեն Բաքվից էին գալիս մենք երկրաշարժ ենք տեսել այդքանից հետո կարողացանք ընդունել եւ
պահպանել նրանց արժանապատվորեն իրենք անցան այդ 1-2 տասնամյակը ինտեգրվեցին հասարակությանը, ուրեմն հաստատ համոզված եղեք, որ նման ֆորս մաժորային իրավիճակում մեր պետությունը կկարողանա անել համապատասխան քայլեր։ Կարիք չկա ձեր կողմից արվել են միջոցառումները համապատասխան։ Կարիք չկա այստեղ փակագծեր բացել։ Եղավ։ Լավ, շնորհակալություն։ Ես ուզում եմ քննադատեցինք անընդհատ իշխանություններին, բայց այնուամենայնիվ որոշ քայլեր արվում են Տիկին Հակոբյան, ես կուզենայի նշել մասնավորապես հիշատակել, որ արդեն նախորդին կառավարության որոշմամբ որոշվեց, որ անձնագիրը կարող են նրանք ստանալ եւ տեղի ներկայացուցչությունում հիպատոսությունում դեսպանատանը նաեւ վիզաները կարող են սահմանին Հայաստանի ստանալ։ Այո, շատ կարևոր է միջոց, թվում է մանրուքներ են, բայց դրանք շատ հեշտացնում է ընթացակարգը իրենց գալու, այստեղ տեղավորվելու եւ լավ է, որ շատ արագ այդ հարցերը լուծվեցին։ Շատ շնորհակալություն այսօրվա զրույցի համար։ Մենք հուսանք, որ պարոն Զաքարյանը մեզ Ես մեկ-երկու բան կուզեի ավելացնել, մեր առաջարկների մեջ կար նաև բացի միջկառավարական հանձնաժողովից, որը որ իրազորությունները, հնարավորությունները կմեծացներ, նաև որպեսզի Հայաստանի համահայկական հիմնադրամը մասնակից։ Այո, այդ մասին չխոսեցինք։ Մասնակից լիներ, որովհետև ինքը իր բնույթով համահայկական է։ Իսկ մենք գիտենք, որ այս ամբողջ տարիների ընթացքում նա հիմնականում պետական ծրագրեր է իրականացնում, որը իմ կարծիքով գուցե եւ պետք է, բայց դա պետության պարտականությունն է։ Հայաստանի համահայկական հիմնադրամը այլ միսիա ունի եւ սիրիահայության այս օգնության անհրաժեշտությունը հենց այն առիթն է, որ պիտի կարծում ենք ճիշտ կլինի հերոստամարաթոն կամ այլ եղանակով դրամահավաք կազմակերպվի հիմնադրամ ստեղծելու հատկապես սիրիահայության աջակցելու, որովհետև ինչպես յուրաքանչյուր համայնքում, ինչպես Հայաստանում, այնտեղ էլ կան տարբեր սոցիալական վիճակի մեջ ապրող մարդիկ եւ Սիրիայում նույնպես կան սոցիալական կարիք ունեցող մարդիկ, ովքեր այսօր օգնության անհրաժեշտություն ունեն։ Եվ հիմնադրամի կարիքը կարծում եմ կա։ Ես կարծում եմ, որ մտավորականները իրենց բարձրացված հարցով, ասեմ, առաջինը իրենք շատ լավ է, որ իրենք իրենց մտահոգություն են արտահայտել եւ շատ տխուր կլիներ, եթե այսօր Հայաստանի Հանրապետությունում հասարակական կազմակերպությունները այսպես անհոգ անտարբեր լինեն։ Մի կողմից դա անընդհատ ցույց է տալիս, որ մեր հանրությունը մտահոգված է, պատրաստ է այդ դժվարությունները կիսելու եւ սիրիահայերի խնդիրներին թիկուն կանգնելու։ Մյուս կողմից որ Տիկին Կարինեն այս հարցը բարձրացրել է հերոստամարաթոնանի մեր Կներեք, ես չեմ բարձրացրել այդ նախաձեռնող խումբը, որի մեջ Մարգարիտ Թախտաջյանը, Լիլիթ Պիպոյանը, արվեստագետներ։ Այս հարցի, ուրեմն այս հարցի դրական կողմը այն է, որ եթե պիտի դրամահավաք լինի, այո, դա պետք է կատարվի Հայաստան համայնքական հիմնադրամի միջոցով։ Վերջերս մենք իմացանք, որ առանցին ուրեմն կազմակերպություններ Facebook-ում, տարբեր տեղերում դրամահավաքություն են կատարում։ Ստիպված են դա անել։ Եվ չկա ավելի կազմակերպված միջոցառում, իրենք ստիպված են դա անել։ Հիմա դրա կարիքը չկա։ Հիմա պետք է դրանից զերծ մնալ։ Եթե արվի, պետք է արվի մեկ մարմնի կողմից եւ դա պետք է լինի շատ ծավալուն։ Եթե դրա անհրաժեշտություն լինի, այս բանը ես կարծում եմ չկա, դա հետո շահարկումների տեղի կտա եւ շատ շատերը հետո կասեն։ Ուրեմն կա դրա կարիքը։ Տիկին Կարինե, մենք չենք կարող վերահսկել 10 կազմակերպություն եթե սկսես դրամահավաք անել, հետո սկսել են ասել, որ սիրիահայերի հաշվին չգիտեմ, այնտեղ դրամահավաքեցին, այս արեցին։ Մենք այսօր չենք խրախուսում։ Հայաստան համահայկականը արվի, ինչու պետք է շահարկվի։ Եթե Հայաստան համահայկականը արվի։ Տիկին Կարինեն դա է առաջարկում։ Չէ, հիմա Տիկին Կարինեն նաև ասում է, որ կան այլ կառույցներ, որոնք իրենք նախաձեռնել են։ Ստիպված են անում։ Քանի որ չի արվում պետականորեն։ Թեկուզ ստիպված, այ եկեք հիմա մենք իրենց դիմենք եւ ասենք, խնդրում ենք զերծ մնացեք, ձեր հայրենասիրության մոտիվներին մենք չենք կասկածում։ Չեն կարող չանել, քանի որ չկա ավելի մեծ եւ կազմակերպված շահարկել, դա եկեք զերծ մնանք։ Սիրիահայերին մենք այսօր շատ մեծ վնաս կտանք շահարկելով։ Ընդհանրապես մեր դիրքորոշումը պետք է շարունակվի զերծ մնալ քաղաքական գնահատականներից, հանդես բերել զսպվածություն, զգուշավորություն եւ ես մեկ անգամ խորհուրդ կտայի Տիկին Կարինեի հետ միասին գնանք օթակայան միասին դիմավորենք Սիրիայից եկողներին, որոնց այդ անկեղծ զրույցի ժամանակ իրենք նաեւ ասում են, գիտեք ինչ, մի աղմուկ մի հանեք։ Դա իրենց տունն է, իրենք այդ տունը չեն լքելու, հավատացեք չեն լքելու։ Ես չեմ կարող իմ կարծիքը շատ կարճ իմ կարծիքը հայտնեմ։
աղմուկ չկա, հասկանալի է իրենց զգուշությունը, օտար երկրում են ապրում, կա այդ վախը, բայց այն հարցերը, ինչ մենք բարձրացնում ենք, դա լրիվ ուրիշ հարց է։ Ես դարձյալ գտնում եմ, որ Հայաստանի այսօրվա իշխանությունը արտաքին քաղաքականության մեջ շատ կառավարական դիրք է գրավել։ Այսօր ակնհայտ է մեկ բան, որ փոխվում է աշխարհի քարտեզը եւ փոխվում է մի տարածաշրջանում, որտեղ մեր պատմական հողերն են։ Եվ այսպես մենք կողքից զգուշ չխառնվելով, ոչինչ չանելով, մենք դրա իրավունքը չունենք այսօր։ Այսօր փոխվում է իսկապես Սիրիայի այդ ուշավորությունը հիմնավորված է եւ պատճառաբանված հետ կապված այո, բայց ընդհանրապես աշխարհակաղակական իրադարձությունների Հայաստանի պայմաններում այսպիսի կառավարական կեցվածք անկախ հայկական պետականության կողմից գոնե իմ կողմից անհասկանալի է եւ շատ վտանգավոր։ Շնորհակալություն վերադառնալով Սիրիահայերի խնդրին, ես հուսամ, որ մենք առիթ չենք ունենա ստուգելու պարոն Զաքարյանի հավաստիացումները, որ Հայաստանի Հանրապետության պատկան մարմինների կողմից արված են բոլոր միջոցառումները վատթար սցենարի դեպքում ապահովելու մեր հայրենակիցների մուտքը Հայաստան։ Հուսանք, որ դա դրա ստուգման կարիքը չի լինի։ Շնորհակալություն։ Մեկ նախադասեմ այդուհանդերձ ամենը ավելացնել, այդ տեսեք ինկարինն էլ անցած անգամ Սփյուռքի նախարարությունում էր ներկայացրեց, թե ինչ աշխատանք է արվել նաև կառավարության կողմից անձնագրերի տալը հենց Սիրիայում կազմակերպել վիզաների դյուրացումը եւ այլն։ Դա հո միանգամից չեղավ, մենք ամիսներ շարունակ Սիրիահայերին, որոնք գալիս են այստեղ, մեր մոտ այդ խնդիրները բարձրացնում են։ Դրանք դասդասվել են եւ արդեն քայլեր են արվում այդ ուղղությամբ։ Մնացյալ բոլոր քայլերը, որոնք թվում է այսօր անտեսանելի են եւ կառավարությունը թվում է անտարբեր եւ այլն, բոլոր ուշադրության կենտրոնում են եւ իրեն ժամանակին կստանան լուծումներ։ Շատ լավ, շնորհակալություն այսօրվա զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ այսօր դեմ արդեմի տաղավարում բանավիճում էին Ֆիրդուս Զաքարյանը եւ Կարինե Հակոբյանը։ Ցտեսություն։